Բարի երեկո, առաջին ալիքի եթերում Հանրային հերթատեսյան լրատվական ծառայության շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Սա թողարկում է նվիրված մայիսյան եռատոնին։ Եռատոն է, որովհետև նշում ենք Շուշիի ազատագրումը, Արցախի պաշտպանության բանակի ստեղծումը եւ երկրորդ աշխարհամարտում մեր ժողովրդի տարած հաղթանակը։ Եռատոնի մեր հայացքն ու ուշադրությունն ուղղված է Արցախին։ Այնտեղ է մեկնել նաեւ հանրապետության առաջնորդը։ Այսօր Հայաստանի եւ Արցախի նախագահների մասնակցությամբ Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում տեղի ունեցել պաշտպանության բանակին նվիրված Սուրբ Պատարագ, որին հաջորդել է արդեն Ստեփանակերտում պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Բակո Սահակյանը շնորհավորել է ներկաների մեր ժողովրդի եւ պետության համար ամենաթանկ ու նվիրական մայիսյան եռատոնի առթիվ եւ պետական պարգևներ հանձնել մի խումբ երախտավորների։ Արդեն երեկոյան հայկական երկու պետությունների ղեկավարները մշակույթի եւ երիտասարդության պալատում մասնակցել են եռատոնին նվիրված ավանդական դարձած հանդիսավոր երեկոյին։ 19 տարի առաջ Արցախի թեմի առաջնորդի օրհնությամբ էին ազատամարտիկները Շուշիի բարձունքը գրոհել։ Նրանք առաջիններից էին, որ մտան Ղազանչեցոց աղոթելու։ Նախատոնական Արցախում օրը խորհուրդ էր կրում։ Առավոտից Շուշիի Սուրբ Ղազանչեցոց Ամենափրկիչ եկեղեցում հայոց բանակին նվիրված Սուրբ Պատարագ մատուցվեց, որին մասնակցում էին նաև հայկական երկու հանրապետությունների նախագահները։ Պատարագը մատուցվեց Արցախի թեմի առաջնորդ Պարքև arczepiskopos Մարտիրոսյանի ձեռամբ եւ պաշտպանության բանակի հոգեվոր սպասավորների մասնակցությամբ։ Ապա կատարվեց բանակի օրհնության կարգ։ Ովյա եւ բարձրացոսա այս մերենիչե 19 տարի շարունակ անկախ Արցախի նախագահները եռատոնի կապակցությամբ ստորագրում են հրամանագիր պետական պարգևներով պարգևատրելու մասին։ Օրվա երկրորդ կեսին հանդիսավոր պայմաններում Բակո Սահակյանը հայրենական եւ արցախյան ազատամարտի վետերաններին շնորհավորել է նվիրական տոնի առիթով ու իրականացրել իր իսկ բառերով հաճելի արարողություն։ Արցախյան ազատամարտում մեր ժողովուրդը արձանագրեց նոր հաղթանակներ եւ մայիսի 9-ը մեզ համար դարձավ փառապանծ եռատոն։ Դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի օրն է, որի շնորհիվ կարողացանք հաղթել մեզ պարտադրված ծանր պատերազմում եւ այսօր հնարավորություն ունենք խաղաղ պայմաններում կերտելու մեր անկախ պետականությունը, կառուցելու ու շենացնելու հայրենի երկիրը։ Զինվորական կոչումներ, արիության, մարտական առաջադրանքի կատարմանը նպաստող համարձակագործողությունների, երկրի սահմանները պաշտպանելու, Շուշիի ազատագրման համար երախտագիտության մեդալներ։ Բարձր պարգևների արժանացածները հպարտ են ու հուզված։ Սերամուշեղի Օհանյանի ղեկավարությամբ Ջանթասանի ուղղությամբ ենք մենք ներկայացել մեր երթախմբով։ Բժիշկ Գասպարյանի, Արևիկ Հայրապետյանի, Լիդա Գրիգորյանի հետ միատեղ առաջին օգնությունը ցույց տալու մեր հայ ազատամարտիկներին, առաջին օգնությունը ցույց տալու եւ նրանց նորից պայքարի մղելու։ Պաշտպանության գաղափարը շահարկման ենթակա չէ, Արցախն անառիկ ամրոց է, ինչպես 92-ին թշնամին ջարդփշուր եղավ մեր պատերին, այնպես էլ այսօր ցանկացած դիվերսիոն գործողություն արժանանալու է համարժեք քայլի։ Հակառակորդը ինչ էլ շեփորի, մեր բանակը մարտունակ է, հնչեց Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի ելույթում հանդիսավոր նիստին, որին մասնակցում էր նաև Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Այս տոնական օրը ցանկանում եմ նորից վստահեցնել, որ պաշտպանության բանակը ամուր կանգնած է դիրքերում եւ մեր ժողովրդի միասնական աջակցությամբ պատրաստ է դիմակայել հակառակորդի ցանկացած ոտնձգության։ Պարոն նախագահ, հանդիսավոր ամենքի պատրաստ են։ Թույլ տվեք սկսել այն։ Նախատոնական երեկոն Ստեփանակերտում ավարտվեց համերգով «Ես հպարտ եմ, ես հիշում եմ» վերտառությամբ։ Մերի Դավթյան, Մհեր Մկրտչյան, Հայլուր, Արցախ։ Մայիսի 8-ը երկրապահի օրն է, այդ առիթով Կիրակի Եռաբլուր Պանթեոն Արցախյան ազատամարտի իրենց նահատակ ընկերների հիշատակը հարգելու են եկել միության անդամները։ Եռաբլուրում էին նաև պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը եւ երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Մանվել Գրիգորյանը։ Մայիսյան եռատոնի կապակցությամբ պաշտպանության նախարարը շնորհավորել է ազատամարտիկներին, նշելով, որ հայության համար տարվա առնվազն 2 ամիսը չափազանց թանկ են, մեկը մայիսյան հաղթանակների ամիսն է, մյուսը սեպտեմբերը, երբ նշվում են Արցախի եւ Հայաստանի անկախության տարեդարձերը։ Նախարարի խոսքով պայքարի արդյունքը հենց այնպես չի անցել, ստեղծել ենք պետություն, ունենք անկախ ապրելու ու ազատ ստեղծագործելու իրավունք։ Չափազանց կարևոր է, որ այս տոնը երկրապահի օրը նշվում է հենց այս սրբավայրում, որտեղ գտնվում են մեր մարտական ընկերները, սպառապետը, այն մարդիկ, որոնք ձեր հետ, մեր հետ միասին կողք կողքի մարտնչել, իրենց կյանքն են նվիրել այսօրվա հայ ժողովրդի խաղաղ արարման համար։ Արցախյան ազատամարտում կերտվեց երկրապահի կերպարը, դարձավ երկիր պահող
հայի կերպար, պետություն կառուցող հայի կերպար։ Ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ երկրապահ միշտ լինելու եմ մեր երկրի առաջամարտիկը, թե երկրի պաշտպանության, թե պետության հզորացման գործընթացում։ Դա հետո միայն կհասկանանք, հետո միայն կհերոսացնենք ու հետո միայն կհպարտանանք։ 19 տարի առաջ ազատագրվեց ոչ միայն Շուշին, այլև մեր կենսագրությունը, միշտ հալածվողի հոգեբանությունը, անհաջողակի ազգային բարդույթը։ Շուշին ամենալավ բանն էր, որ պատահել է մեզ ու որի համար շնորհակալ ենք ոչ ոքից, բացի մեզնից։ Շուշիի հաղթանակի նշանակությունը գուցե հասկանում է ավագ սերունդը, բայց նաև զգում է նորը։ Հենց այդ պատճառով այսօր նույն սոցցանցերում էլ, բլոգներում էլ Շուշիի հաղթանակից էլ փոքր տարիքինները, 17-18-ամյա երիտասարդները գրում են, որ հպարտ են այսօրով։ Հպարտ են, որովհետև 92-ի մայիսի 8-ի և 9-ին Արցախում հարսանիք էր լեռներում։ Հենց այդպես էր կոչվում Շուշին ազատագրելու ռազմական օպերացիան, որը ղեկավարում էր ինքնապաշտպանության ուժերի հրամանատար Արկադի Տեր-Թադևոսյանը, լեգենդար կոմանդոսը։ Շուշիի ազատագրումը բեկումնային էր Ղարաբաղյան պատերազմում, հենց այստեղից ադրբեջանցիները հարվածում էին Ստեփանակերտի և Մերձակա գյուղերի ուղղությամբ։ Չնայած հակառակորդի գերակշռող ուժին, մայիսի 9-ին Շուշին վերջնականապես ազատագրվեց, ինչը թույլ տվեց վերադարձնել հայրենի հողը և շարժվել դեպի առաջ։ Արդեն մայիսի 18-ին հայկական ստորաբաժանումները հասան մինչև Հայաստանի Հանրապետության սահման։ Շուշիի ազատագրման թեման շարունակում է Աբրահամ Գասպարյանը։ Ժողովուրդներն ապրում են խիզախելու վճռականությամբ, չկորցնելով ազատության գաղափարին անսակարկ նվիրվելու դարերի ուխտը։ Մարդաբանորեն մշակութային ու պատմական շերտերում տրամագծորեն հակառակ տեսակի մի շինծ ու պետությանը բռնակցվելուց ընդամենը մի քանի տասնամյակ անց ազատության այդ նույն գաղափարի համար այս ժողովրդի արցախյան հատվածը զենք պիտի բարձրացներ պաշտպանվելու և խորհրդային մետրոպոլիայում ադրբեջանական տասնամյակների անարդար լուծը թոթափելու համար։ Ազատամարտի մեկնարկից էլ մեր ժողովուրդն անհավասար ուժի դեմ էր պայքարում։ Պարտիզանական կռիվներ հիշեցնող կամավորականների տեխնիկական զինվածությունը անորոշ ելքեր խոստանում մեր ժողովրդին։ Հարկավոր էր ստեղծել կարգապահու մարտունակ բանակ, որն ի վիճակի կլիներ ոչ միայն բեկում մտցնել պատերազմում, այլև վերանվաճել գերության մեջ հայտնված Շուշի բերդաքաղաքը, որտեղից ադրբեջանական զորքերի գրադ կայանքներից ուղիղ նշանառությամբ գնդակահարվում էր մայրաքաղաք Ստեփանակերտը։ Նախադեպը չունեցող բահերից մեկն է, ես կասեի, մեր պատմության մեջ հազվադեպ է պատահել, որ հայերը ինչ-որ գաղափարի շուրջ կարողանան միագամ լինել։ Որևէ անգամ, որ ես փորձում եմ վերհիշել այդ օրերը այդ պահը, միշտ չեմ կարող չմեջ բերել այդ օրերի մթնոլորտը, ոգու բարձր մագարտակը, աննախադեպ բարձր մագարտակը, դղաների հերթակրումը Շուշիի գործողության մասնակցությանը, սա ես կարծում եմ, որ ամենալուրջ բահան էր եւ այդ մթնոլորտի պատճառով բոլորիս մոտ այսպես ասած ինչ-որ փերգրանք էր, ինչ-որ հրճվանք կար ներքուս, հակառակ ֆիզիկական դաժան չարչարանքներին այդ օրերի։ Ուժերի անհավասար հարաբերակցությամբ Շուշին գրոհելու որոշումն առ այսօր ռազմարվեստի պատմության այն եզակի երևույթներից է, որ չի ենթարկվում մարտական կանոններին ու օրինաչափություններին։ Մայիսի 7-ի լույս 8-ի գիշերը ժամի 2:30-ին հրետանային պատրաստությունից հետո մեկնարկեց Շուշիի պատմական գրոհը, արմատական բեկում առաջացնելով Արցախյան ազատագրական ամբողջ պատերազմում։ Մեր ազգային բանակն արդեն ձևավորվել էր, իսկ առաջին մարտական հրամանը գրվեց հենց հայոց միակ բերդաքաղաքը գրոհելու համար։ Ну что, открываем огонь, нет? Да, конечно. Ну давай, цель 108-я. Հարձակումը որոշվեց 4 ուղղությամբ՝ Շոշի արևելյան ուղղություն, Արկադի Կարապետյանի հրամանատարությամբ, 26-ի հյուսիսային ուղղություն Վալերի Չիչյանի, Լաչինի հարավային ուղղություն Սամվել Բաբայանի եւ Քյոսալարի հյուսիսարևմտյան ուղղություն Սեյրան Օհանյանի ղեկավարությամբ։ Քաղաքի ազատագրման օպերատիվ պլանը մշակվեց Արկադի Տեր-Թադևոսյանի գլխավորությամբ, ինչին զինվորականները ձեռնամուխ եղան Խոջալույի ազատագրումից անմիջապես հետո։ Բոլոր պատերազմների ժամանակ հակառակորդների դեմ ուղղված հատուկ նշանակության գործողությունները սովորաբար ստանում են հատուկ անվանում։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին բրիտանական գաղտնի ծառայությունների հակահիտլերյան հետախուզական արշավանքն ուներ Ցիցերոն անվանումը։ Հիտլերի հակախորհրդային ռազմարշավը մկրտվեց Բարբարոսա անվամբ։
Իսկ երրորդ Ռայխի վերջին ցիտադելի ոչնչացումը, որին մեծ մասնակցություն ուներ նաև հայ ժողովուրդը, կրում էր Բագրատիոն ծածկանունը։ Շուշիի գրոհ նստացավ հարսանիք լեռներում անվանումը։ Կոմանդոսը պատմում էր, որ Շուշիի գրոհի մանրամասների երկակ քննարկելուց հետո Վազգեն Սարգսյանը խոստացել էր Բերդաքաղաքն ազատագրելուց հետո ամուսնանալ։ Դա էր նաև պատճառը, որ գործողությունը կոչվել է հարսանիք լեռներում։ Թշնամու դիմակայությունը վերջնականապես ճնշվեց 1992 թվականի մայիսի 9-ին, Բերդաքաղաքն ազատագրվեց։ Ռազմաքաղաքական հաջողության շղթայի հաջորդ քայլը մայր հայրենիքի հետ ցամաքային կենսակապի ապահովումն էր։ Լաչինն ազատագրվեց Շուշիից անմիջապես 10 օր անց, մայիսի 18-ին, իսկ Աղդամի, Զանգելանի, Ղուբատլուի, Ջաբրայիլի, Ֆիզուլի ազատագրումից հետո հակառակորդը հասկացավ, որ զինադադարի կնքումը հայկական ուժերի հաղթարշավը կասեցնելու եւ մնացյալը փրկելու միակ հույսն է։ Առհասարակ ազդագրական վայքարի մասնակցելը, հայրենի հողի դեր կանգնելը եւ հետո պատմականորեն մեզնից խլված հայրենի դարածքների վերանվաճումը, ազդակրումը, այդ օրերին ամբողջը մենք չէինք անում ինքնանպատակ, այսինքն մեր գդարածը սոսկ ֆիզիկական ինքնապաշտպանություն կամ դարածքների դեր կանգնել չէր։ Մենք միշտ մեր մտքի ծայրում ունեցել ենք ապակա մեր երազած Հայաստանը, այսինքն այնպիսի Հայաստան, այնպիսի պետություն, որտեղ նիստուգացը պիտի լինի հնարավորինս մարդկային արժեքների, այսպես ասած, շրջանակներում եւ ինչու՞ չէ նաեւ օրինակելի այլ ժողովուրդների։ Այդ մղումը իմ մոտ եղել է այդ օրերից եւ ես վստահեցնում եմ ցեզ, որ հայկական կողմը այսօր ունի այն ներուժը, որ եթե հակառակորդը հանկարծ համարձակվի, այսպես ասած, ագրեսիայի դիմել, մենք ներուժը ունենք ոչ միայն պաշտպանվելու, այլ նաև Ադրբեջանին կապիտուլյացիայի ենթարկելու։ Հետգրություն Շուշիի ազատագրման մարտերում մեր ուժերը կորցրել են 57 հայորդի, թշնամին տվել է մոտ 300 սպանված, 700 վիրավոր, 13 ռազմագերի։ Աբրահամ Գասպարյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ Պատերազմը չի ավարտվել ուղղակի զինադադար, այն էլ ոչ հարատև։ Վերջին 2 տարիներին հրադադարի խախտումը արդեն դարձել է կյանքի նորմ սահմանին։ Այսօր խախտման դեպքերի առնչությամբ հատուկ հայտարարությամբ է հանդես եկել Արցախի պաշտպանության բանակը։ Անցած 4 ամիսներին ադրբեջանական բանակը հրադադարը խախտել է ավելի քան 3200 անգամ, որի հետևանքով հայկական կողմը տվել է 5 զոհ եւ 4 վիրավոր։ Նույն ժամանակահատվածում ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայկական կողմը առաջնային գծում կրակ է բացել 150 անգամ եւ ադրբեջանական բանակում արձանագրվել է 51 զոհ եւ 29 վիրավոր, որից 40%-ը վերագրվում է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերին։ Այսինքն Ադրբեջանը գրեթե 20 անգամ ավելի է խախտել հրադադարի ռեժիմը, կրած կորուստների թիվն էլ անհամեմատ մեծ է։ 5-ը 1-ի դիմաց։ Ու փոխարենը դադարեցնելու նրանք դեռ նախահարցակ են, ավելին ուղղակի ստախոս։ Ղարաբաղյան կողմի կորուստները նրանք վերագրում են ոչ թե դիպուկահարներին, այլ ակնարկում են իբր Ղարաբաղի եւ Հայաստանի հայերի միջև կաղատելություն, որի հետևանքով էլ զոհվում են զինվորներ։ Արցախյան բանակում հիշեցնում են, որ եթե որևէ մեկի զինված ուժերում կա զինծառայողների նկատմամբ անհանդուրժողականություն, ապա դա ադրբեջանականում է, փաստում են թվերը։ Այն սպանված 51 զինվորից 17, այսինքն յուրաքանչյուր երրորդը այլազգի զինծառայողներ են։ Մասնավորապես 7 լեզգի, 6 թալիշ, 3 ուդի, 1 ավար։ Ինչու է Ադրբեջանը այնուամենայնիվ չնայած մեծ կորուստներին խախտում զինադադարը, Արցախում ունեն բացատրությունը։ Բաքուն նախ անընդհատ ցանկանում է հիշեցնել չավարտված պատերազմի վերսկսման հավանականության մասին, սեփական երկրում ապահովել ներքաղաքական կայունություն եւ միջազգային հանրության տեսադաշտում հայկական կողմը ներկայացնել որպես սադրիչ գործողությունների նախաձեռնող։ Թե որքանով են հաջողում սահմանի եւ քարոշչության մեջ, պարզել է Արտուր Գրիգորյանը։ Գրակային դիրքը, որն այժմ կտեսնեք, ամենահազվադեպ ցուցադրվողներից է ամբողջ աշխարհում։ Ամենուր այս ստորաբաժանումները համարվում են էլիտար։ Նրանք զինված ուժերի գլխավոր որսորդ են եւ միաժամանակ թշնամու կողմից ամենափնտրվող թիրախը։ Մենք մտնում ենք Արցախի պաշտպանության բանակի դիպուկահարի թաքստոց։ Ոնց է այսօր կրակ եղել է։ Կրակ եղել է, հակառակորդը կրակել է, մենք էլ պատասխանել ենք հակառակորդի կրակին։ Ինչով են կրակել, ավտոմատ զենքով, դիպուկահար, ձեր գոլեգաները։ Հիմնականում իրենք կրակում են դիպուկահարով։ Արցախի ու Ադրբեջանի շփման գծում գրեթե 2 տարի նոր տիպի պատերազմ է, դիպուկահարային։ Թերևս ամենաանմիտ պատերազմը, որը երկու կողմից էլ զոհեր է խլում, իսկ զորքը սանտիմետր անգամ առաջ չի գալիս։